Հարգելի պատգամավորներ, ընդմիջումն ավարտվեց։ Այժմ քննարկում ենք քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը։ Կոմ 25 ձեռնպահ 1 որոշումը չի ընդունվել Վարման Կարքով Նազելի Բաղդասարյան Հարգելի հայրենակիցներ, քանի որ 20 օր ընդմիջումից հետո Վարման Կարքով ելույթ ունենալու հնարավորությունը ձեռված չէր, այնուամենայնիվ ներկայացնեմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը այս նախաձեռնությանը կողմ չէր կարող քվեարկել, որովհետև հստակորեն սա ազգային ժողովի իրավասություններից դուրս է։ Ես ևս մեկ անգամ խնդրում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին հաշվի առնել այն լիազորությունները, որոնք դրված են ազգային ժողովին, և եթե նրանք վկայակոչում են դատական օրենսգրքի որևէ հոդվացի անկատարություն, ապա կարող են այս պարագայում օրենսդրական վերահսկողություն սահմանել և այնուամենայնիվ որևէ կերպ չառնչվել քննիչ հանձնաժողովների գործառույթներին։ Ես ուզում եմ նշել, որ քվեարկության մասնակցությունը կարող էր ստեղծել վատ նախադեպ, ինչին մենք չենք կարող մասնակից դառնալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արամ Վարդևանյան Վարման Կարքով։ Շնորհակալություն, սիրելի այրենակիցներ, ուղղակի տեղեկացնեմ, որ քննիչ հանձնաժողովը իրավունքի ուժով ստեղծված է։ Այդ տեսանկյունից այս որոշմանը չքվեարկությունը, որը տեսանք մյուս խմբակցության կողմից, որևէ հետևանք իրենից չի ենթադրում, պարզապես սրանով մյուս խմբակցությունը որևէ կերպ չի մասնակցելու այդ աշխատանքներին, ինչում որևէ խնդիր ես ինքս չեմ տեսնում։ Քննիչ հանձնաժողովը իր գործունեությունը իրականացնելու է ազգային ժողովի իրավասությունների տիրույթում, ազգային ժողովի իրավասությունների տիրույթից դուրս չի գալու և ամեն կերպ փորձելու են նպաստել, որ արդար դատաքննության իրավունքի խախտումները վերանան կամ առնվազն նվազեն։ Դա փորձել ենք անել առհասարակ մասնագիտական համայնքով 3 տարի, հետևողական ենք լինելու, շարունակելու ենք և արդար դատաքննության իրավունքը անկախտելի է լինելու Հայաստանի Հանրապետություն։ Այս պարզ ճշմարտությունը այլ տարբերակ չունի։ Շնորհակալություն, այժմ կարող ենք շարունակել քվեարկել 3 քննարկված նախագծերը։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ֆինանսական համարտեցման օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոմ 55 դեմ 1 ձեռնպահ 23 որոշումն ընդունված է։